ծաղմուկ չբարձրանալ, մենք շատ մեծ խնդիրների առջև ենք առնած, հաշվառնելով նաև, որ շատերի գնահատմամբ Ադրբեջանը այսպես զորքեր է կուտակում Հայաստան-Ադրբեջան սահմաններին։ Խնդրեմ ձեր գնահատականը այս մասով։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Ուրեմն, որքան երկար գոյատևի գործող նիկոլական իշխանությանը, այնքան մենք կորցնելու ենք։ Յուրաքանչյուր ժողովրդի մեջ լինում են անկման պահեր և վերելքի պահեր։ Այս իշխանության ժամանակաշրջանը քաղաքացիական պայմանագիր և Նիկոլ Փաշինյանի վարչապետության ժամանակաշրջանը մեր համար անկման ժամանակաշրջան է։ Մենք այս ընթացքում կորցրել ենք Արցախը, կորցրել ենք նաև Հայաստանի Հանրապետության տարածքից շուրջ 60 քառակուսի կիլոմետր տարածք, որոնք ռազմավարական նշանակության բարձունքներ են, որտեղ ադրբեջանցիք դիրքավորվել են և մեր շատ բնակավայրեր սահմանամերձ գոտիներ կրակի տակ են։ Ուրեմն, Ադրբեջանը անընդհատ Հայաստանին փորձում է վախեցնել նոր պատերազմով, պահանջում է մեր սահմանադրությունը փոխել, պահանջում է հռչակագիրը հանել մեր ուրեմն սահմանադրության միջից, պահանջում է մոռանալ ցեղասպանությունը, Ադրբեջանը պահանջում է, որպեսզի շուրջ 300,000 ադրբեջանցիներ գան բնակվեն Հայաստան, հետո նրանք կպահանջեն, որ ադրբեջաներեն լինի Հայաստանում երկրորդ պետական լեզու, ինքնավարություն կպահանջեն և այլն և այլն։ Նման պահանջներ են դնում ու Նիկոլ Փաշինյանը անընդհատ գնում է զիջումների։ Մենք բերեք հիշենք նրա ուրեմն ելույթը ազգային ժողովում։ Ադրբեջանը 20 թվականի սեպտեմբերի 27-ի առավոտյան հարձակվել էր Արցախի վրա բոլոր կողմերից։ Հանդես գալով ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը ամբիոնից հայտարարում է. Եկեք պայմանավորվենք, ինչ է լինի, մեկպես պարտված չենք ճանաչի։ Ինչ է լինի, մեկպես պարտված չենք ճանաչի։ Ինձ հարցադրումներ են արել, ես ասում եմ, ինչու Նիկոլը բախտագուշակեր, որ գիտեր, որ մենք պետք է պարտվենք, բայց մեզ պարտված չճանաչենք։ Թե Ալիևի հետ պայմանավորվել էր կանխորոշված նախորոք, որ Ալիևը հարցակում է Ադրբեջանը, ինքը որպես գերագույն գլխավոր ժամանատար, այնպես է անում, որպեսզի մենք այդ պատերազմում պարտություն կրենք, ու ինքը Արցախը հանձնի Թուրքին։ Ու դրա դիմաց ինքը ստացել է վարձատրություն և մեջ-մեջ են արել։ Իրենք այսօր աշխատում են իրենց գրպանի համար, իրենք 6 տարվա ընթացքում նիկոլական իշխանությունը Հայաստանի պետական արտաքին պարտքը կրկնապատկել է 6 միլիարդ դոլարից հասնելով 12.5 միլիարդ դոլարի, իսկ այդ գումարները միջազգային վալյուտային ֆոնդը և համաշխարհային բանկը ուրեմն տալիս են տոկոսով, մեզ բոլորից դրել է տոկոսի տակ, մեր զավակներին թողնելու է տոկոսի տակ։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի հեռացնենք այս իշխանությանը։ Մենք այս իշխանության հեռացումը դիտարկում ենք ընդամենը միջոց մեր ժողովրդի և մեր պետության առջև ծառացած խնդիրները լուծելու համար։ Հիմա իրենք ասում են, այս սահմանագծումը, որ անում ենք, այս ամեն ինչը, որ անում ենք, մեր ինքնիշխան տարածքների, մեր ինքնիշխան սահմանների վերականգնման համար է։ Դուք տեսել եք մի ինքնիշխան պետություն, որի սահմաններից ներս շտամին մխրճված լինի։ Ուրեմն, նման բան գոյություն չունի։ Այս սահմանազատումը գնում է ի վնաս Հայաստանի Հանրապետության, ի վնաս մեր պետության ու մեր ժողովրդի, մեր երկրի։ Խորհրդային միության ժամանակ Հայաստանը ունեցել է 29,800 քառակուսի կիլոմետր տարածք։ Այսօր Նիկոլը հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունը 29,740 քառակուսի կիլոմետր է, այսինքն 60 քառակուսի կիլոմետրը ես արդեն ասացի, որոնք ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքներ են, ինքը տալիս է Ադրբեջանին։ Մեր սահմանամերձ բնակավայրերը արևելքից կրակի տակ են, Կապան Գորիս ճանապարհը, Կապան Մեղրի ճանապարհը արդեն կրակի տակ է, ուրեմն Գեղարքունիքի մի շարք բնակավայրեր կրակի տակ են, Սև լիճը, Հանդը և այլն և այլն, և Տավուշի բնակավայրերը կրակի տակ են։ Իսկ Նիկոլը հայտարարում է, որ այստեղ հայկական գյուղերն ու բնակավայրերն են մի քանի արմետր ադրբեջանցիների, առևտուր անեն, խաղաղությամբ իրար հետ ապրեն, այդպես չի լինելու։ Նրանք դա չեն ցանկանում։ Ադրբեջանը և Թուրքիան ապրում են մեզ Թուրանի գաղափարով, մեր վրայով անցնեն, գնան Ադրբեջան, Իրանի հյուսիս արևմտյան ուրեմն ատրպատական նահանգը, Թավրիզ կենտրոնը, որպես ադրբեջանցիների, որտեղ ադրբեջանցիների ցեղակիցների շուրջ 15 միլիոն են բնակվում, այդ տարածքի վրայով անցնեն Միջինասիա, Թուրքմենստան, Ղազախստան, Ղրղստան, ուրեմն Ուզբեկստան, թուրքալեզու ժողովուրդներին, նրանց բոլորին միավորել և գնալ դեպի Ռուսաստան, թաթարներ, բաշկիրներ, չուբաշներ, խակասներ և այլն, ու Չինաստանի հյուսիս արևմուտքում
շուրջ 40 միլիոն ույգուրներ են ապրում, թուրքալեզու ժողովուրդներ։ Նրանք ապրում են այդ երազանքով, մեծ Թուրանի գաղափարով։ Ժամանակին եղել է մեծ Օսմանյան թուրքական կայսրություն։ Նրանք այդպիսի երազանքներով են ապրում։ Հայաստանը սեպի պես խրված է այդ, ուրեմն, տիրույթում, եւ բնականաբար նրանց գլխավոր հերակա խնդիրը հայ ժողովրդին ձուլելն է իրենց մեջ, Հայաստանը վերացնելն է։ Իսկ մենք պետք է պաշտպանենք մեր արժեքները, մեր լեզուն, մեր սովորույթները, մեր եկեղեցին, մեր, ուրեմն, հայրենիքը, եւ դա պաշտպանելու համար Հայաստանի ժողովրդի եւ մեր պետության գլխավոր երաշխավորը անվտանգության մեր բանակն է։ Մենք պետք է ամեն ինչ ամեն տեղից կրճատենք, կտրենք, ուղարկենք բանակին։ Այս բանակը սփադասեք, խղճ զինվորը։ Ուրեմն բանակը կրկնում եմ, մեր ժողովրդի եւ մեր պետության անվտանգության հիմնական գլխավոր երաշխավորն է։ Ուրեմն այս ոստիկանական տարբեր ստորաբաժանների ապագայում իշխանապողությունից հետո պետք է կրճատել, ուղարկել նրանց բանակ զինծառայության։ Այս պետական կառավարման համակարգի մի շարք, ուրեմն, մարմիններ կրկնում են գրեթե նույն գործառույթները։ Պետք է օպտիմալացնել պետական կառավարման համակարգը, ազատված միջոցները ուղարկել բանակի ռազմատեխնիկական զարգացմանը, բանակի զինվորների կացարանների բարելավմանը, պայստազորի սպաների թոշակների բարձրացմանը, զոհված եւ հաշմանդամ դարձած ազատամարտիկների, ուրեմն ազատամարտիկների ընտանիքներին հատկացվող նպաստների ավելացմանը։ Նորից եմ կրկնում, ամեն տեղից ամեն ինչ պետք է կրճատել, ուղարկել բանակին։ Մենք պետք է ապրենք ազգ բանակ սկզբունքով։ Մենք փոքր երկիր ենք, գտնվում ենք երկու թշնամական պետությունների արանքում՝ Ադրբեջան եւ Թուրքիա։ Մենք պետք է ունենանք խոշոր, հզոր բանակ։ Ուրեմն ինքը չի ծառայել բանակում, ինքը ոչինչ չի հասկանում, ոչ բանակից, ոչ էլ պատերազմից։ Ինքը ի սկզբանե ճշնամաբար էր տրամադրված հայոց ազգային բանակի դեմ։ Ժամանակին բանակի վրա հոդվածներ էր գրում, եթե մի 20%-ը ճիշտ էր, մնացած 80%-ը սխալ էր։ Ուրեմն եթե բանակի մեջ, եթե բանակում նկատել ես թերություններ, հայրենասեր մարդը համապատասխան ծառայություններին ուրեմն կտեղեկացնի, որպեսզի վերացնեն այդ թերությունները, ոչ թե բանակի մեջ եղած թերությունները հանեն դարձնեն հանրային քննարկման առարկա, այդ տեղեկատվությունը գնում է նաև ադրբեջանցիներին, եւ նրանք գնահատում են մեր իրավիճակն ու մեր բանակի, ասենք, թերություններն ու թուլությունները։ Այսինքն ինֆորմացիա է տալիս, այսինքն ինքը լրտեսություն է անում, ինֆորմացիա է տալիս Ադրբեջանին, որ Հայաստանի բանակը այսպիսի, ուրեմն, թերություններ ու այսպիսի, ուրեմն, բաստողումներ ունի։ Հիմա նույնպես իրենք շարունակում են, այո։ Բանակի շտաբի պետը, որ հայտարարում է, մենք չունենք հնարավորություն Ադրբեջանի դեմ պատերազմելու, այսօր չունենք, վաղը կունենանք։ Իրենց կփոխենք, կզորացնենք մեր բանակը եւ կազատագրենք մեր հայրենիքի բռնազավթված տարածքները։ Որը Նիկոլ Փաշինյանը երկու անգամ մերժեց ՀԱՊԿ-ի զորավարությունները Հայաստանում։ Եթե ՀԱՊԿ-ը գար Հայաստանում զորավարություններ աներ, փորձը դա է ցույց տվել։ Բերված զինտեխնիկան մնալու էր մեզ, եւ ուրեմն մեր զինվորներն ու մեր սպաներն ու մեր ազատամարտիկները որոշակի փորձ էին ձեռք բերելու։ Ինքը բերեց Միացյալ Նահանգներից երկու անգամ, մեկ ինքնաթիռով Թուրքիայից Հայաստան թռած 180 հոգով կազմակերպեց ուրեմն զորավարություններ։ Ռուսաստանն էլ բնականաբար, ուրեմն, իրենք անհանգստանում են, լավ, դու ՀԱՊԿ-ի անդամ երկիր ես, մենք ՆԱՏՕ-ն մեր հակառակորդն է, դու մեր հակառակորդին բերում ես քու տարածքում զորավարություններ ես անցկացնում։ Դրանից զատ ՀԱՊԿ-ի, ուրեմն, այս խորհրդակցությանը ՀԱՊԿ-ի նիստերին ինքը չգնաց, Հայաստանից մարդ չի ներկայացել 1-2 օր առաջ ՀԱՊԿ-ի, ուրեմն, նիստեր անցկացվում էին, իշխոր խորհրդակցություններ։ Ինքը բերես նաև վերջերս այս տարի մեկ ինքնաթիռ բանից, Ամերիկայից, ուրեմն, իրականացրեցին զորավարություններ, որոնք ուղղված էին ոչ թե մեր բանակի զինվորների ու սպաների, ուրեմն, փորձի ավելացմանը եւ այլն, այլ ինչպես ծրել ցուցարարներին, ինչպես ծրել խաղաղ ցուցարարներին։ Այդ առումով ինքը բերեց իրականացնել զորավարություններ։ Համատարած սպան բազենը, թանկացումներ են, խայտառակ վիճակ է, սոցիալապես անապահով վիճակում են գտնվում մարդիկ,
Ուրեմն ցավոք սրտի ուրեմն մեր ժողովրդի մեջ առաջանում է սոցիալական բևեռացում։ Բարձրաստիճան պաշտոնյաների, պատգամավորների, նախարարների, փոխնախարարների, ուրեմն պատգամավորների աշխատավարձերը բարձրացրել են, կրկնապատկել են, տարեն մի քանի անգամ տալիս են նրանց պարգևավճարներ, իսկ մինիմալ կենսաթոշակը մնացել է նույնը, շուրջ 30-33,000 ռուբլի։ Ենթադրենք, մի ձեր մարդ կամ ձեր կին միայնակ է ապրում, ինչպես կարող է ապրել 30-33,000 դրամով։ Առաջանում է սոցիալական բևեռացում, իսկ բևեռացված հասարակության մեջ դժվար են ակնկալել ազգային միասնություն և համերաշխություն։ Ուրեմն մենք պետք է ապագայում բնականաբար բարձրացնենք, կրկնապատկենք մինիմալ կենսաթոշակները, ուրեմն կրճատենք նաև այդ բարձրաստիճան պաշտոնյաների այդ պարգևավճարները, որովհետև նրանք ստանում են բարձր աշխատավարձեր և հետագայում որոշակի ինդեքսավորված ձևով նաև բարձր թոշակ են ստանում, ուրեմն որպեսի մենք համաարթեսնենք, ասենք սոցիալական խնդիրներ իրականացնենք։ Առաջադեմ երկրներում իրականացվում է եկամուտների արդարացի վերաբաշխում։ Շատ հնարավորություններ սեփականություն ունեցող անձանցից գանձվում են շատ ավելի մեծ հարկեր, և այդ գումարը գնում է պետբյուջե, պետբյուջեից հատկացումներ են անում, ուրեմն չքավոր ընտանիքին և ասենք հաշմանդամներին ու հիվանդանոցներին, բան և այլ և բանակին բնականաբար։ Իրենք ապրում են իրենց բարեկեցությունը ապահովելու խնդիրներով, իրենց աշխատավարձերը բարձրացրել են, իրենք ուրեմն իբր թե մրցույթներ են անցկացնում շինարարության, ասֆալտապատման և այլն, բոլոր այսպես կոչված այդ մրցույթները, տենդերները շահում են իրենց մոտիկներն ու իրենց հարազատները։ Իրենք արդեն արտասահմանում բացում են բանկային հաշիվներ, նախապատրաստում են հող, եթե հանկարծ եղավ իշխանապողություն, կարող են հանգիստ փախնել Հայաստանից, գնալ արտասահմանում առոք-փառոք ապրել, բայց մենք չենք թողնելու դա։ Նիկոլ Փաշինյանը եւ իր ուրեմն գաղափարակից պաշտոնյաները պետք է ենթարկվեն Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կարգով դատական պատասխանատվության։ Մեր պետությանը, մեր հաղթական, մեր տաղանդավոր ժողովրդին համապատրաստից պատերազմի տանելու, ուրեմն մեր ժողովրդին, մեր պետությանը պարտության մատնելու և Հայաստանի Հանրապետության տարածքից արդեն ասացի մի քանի տասնյակ քառակուսի կիլոմետր ռազմավարական նշանակության բարձունքներ թշնամուն հանձնելու, Արցախն ամբողջությամբ թշնամուն հանձնելու ու 5,000-ից ավելի զինվորների ու ազատամարտիկների զոհաբերելու համար։ Մինչև Նիկոլ Փաշինյանի գալը մենք հաղթած ժողովուրդ ենք, հպարտ ժողովուրդ ենք և ուրեմն Արցախի հետ միասին ունենք 42,000 քառակուսի կիլոմետրից ավելի միասնական տարածք։ Այսօր մենք ունենք ընդամենը ըստ Նիկոլի, ուրեմն 29,700 քառակուսի կիլոմետր տարածք, 29,700 քառակուսի կիլոմետր տարածք, և արդեն ասացի, որ ինչպիսի ուրեմն ստրատեգիական նշանակության արդյունքներ են թուրքերը նստած, Կապանի օդանավակայանն էլ է կրակի տակ, ճանապարհներն են կրակի տակ, և այլն և այլն։ Իսկ Վանի կողմից, Նախիջևանի կողմից Երասխի հատվածը և այլն էլի կրակի տակ են։ Ուրեմն ես ցավում եմ, ափսոսում եմ, որ Սասուն Միքայելյան այսօր նման վարկակից է դրսևորում, որովհետև ժամանակին 90-ական թվականներին նա եղել է իմ մարտական ընկերը, ուրեմն իրենց այսպիսի վարկակիցը զուտ պայմանորած է նրանով, որ իրենք այսօր ապրում են իրենց անձնական շահով։ Ուրեմն այսօրվա երկրապահը ես բազմիցս եմ կրկնել, ապրում է, գոյատևում է պետբյուջեից փոխանցվող ամսական մի քանի 100,000 դրամի շնորհիվ։ Հասարակական կազմակերպությունները ըստ օրենքի ինքնաֆինանսավորող կազմակերպություններ են։ Ես ղեկավարում եմ Հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական կազմակերպությունը, մենք ինքնաֆինանսավորող կազմակերպություն ենք։ Մենք մեր միջոցներից ամենից իր չափով որոշակի գումարներ ենք հատկացնում անդամավճարներ մեր կազմակերպությանը, որպեսզի մենք կարողանանք ուրեմն գոյատևել և գործունեություն ծավալել։ Ուրեմն
այդ վարքագիծը ես նորից եմ կրկնում, իմ համար շատ ցավալի է, այսօր երկրապահի վերնախավը, ոչ բոլորը, շարքային ազատամարտիկներ, շատ շարքային ազատամարտիկներ, շատ բաժանմունքներ մեր հետ են, բայց վերնախավը Նիկոլ Փաշինյանի հետ է, որովհետև Սասուլ Միքայելյանը 18 թվականին քայլել է, ուրեմն Նիկոլ Փաշինյանի հետ, այսպես կոչված որպես ուսապարկ, նրան նաև կալանավորեցին մի կարճ ժամանակահատված, Սասուն Միքայելյանի այսօր իր կարողություններին ամեն ինչը պայմանավորած է նրանով, որ ինքը իշխանության ներկայացուցիչ է, ինքն իշխանության երկրապահը դարձրել է այս իշխանության ուժային հենարաններից մեկը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ամենայն բարի ձեզ։